Քաղմասում նստած ռոզի տեղը քրժում, մենաթորին վերընկած աշխի տակով սախտենում, մեկը 5 րոպե մեկ ֆռում ու վրես գորում, Բերնիվանյատը սպանում, այն մեկը դուռը փակում, մեկը թևերը կշտեց, այն մյուսը կոմպով խաղում, մարա թողեք որ զանգեն, տրուկես բռնում շպրտում, լավ դուք ձեր հալը կտենեք, բենից չրփոցը լսվում, ինչ տեղ եք մենակ էի էլի գորում, երրորդը յանի պիտին կտերով յանի օգնում, ասում է տեղ եք կես ծախինից դու պաշպանում, սահանունները ասա, ասի մենակ է չրպում, չդիմացա ասի խպեմ ենի թևերս բրնում, կարոչի սախ որիը ծարավ սատկում եմ, տղեքը հաստատ ընգած քաղմասներով կուրսվում են, ասա տեցը գիտի, եթե գիտի մենք թքում են, սվտուս թքում եք դուք, ինձ հետո տունը հասնում, ու մունա թով է խոսում ու հավայի գորգրում, հա ընձի վապշե չի դզում ու նատուրի չի դզում, հա ու մունա թով է խոսում ու հավայի գորգրում, հա ընձի վապշե չի դզում ու նատուրի չի դզում, հա շերը դեմքս ցավում ա, էլի նստած եմ, մի տասը ժամա բան չեմ կերե, ոչ է սոված եմ, սրանցից մեկը հելնում ա, մյուսը կերած գալիս ա, հողը ինչ որ տուտանք ենք է բերը գնում գալիս ա, գլուխս խառնվել ա, արդեն ոչ է վախում եմ, հոգնել եմ միջազգով հանկարծ, որ մեկը անցնում ա, նայում եմ, պետը մտավ ասի հետա կպավ մի բան կանի, ու մի ասա պետը ավելի չատ լախա նատուրի, դիմացի միշտ քիչ մնաց, մտածում եմ հմի տունը հանգիս պարկած ու քնած, ոնց որ վանդակի մեջ բռնված թուցակը լեմ, վանդակի մեջ էլ իրեք կա ու քցած, բա ինչ անեմ, բայց սրանք կատու չեն, ես հոմ գիտեմ որ դուք շուն եք, ոչ մի բանից կուրսի չելած, մենակ հավայի խփում եք, հայտեղ եք անունը արդեն գրած ա Քաղմասում, ես եկնե ձեզ մի պատասխան, ինձ նիշեք պրծնում, ու մունա թով է խոսում ու հավայի գորգրում, հա ընձի վապշե չի դզում ու նատուրի չի դզում, հա Քաղմասում ու մունա թով է խոսում ու հավայի գորգրում, հա Քաղմասում ընձի վապշե չի դզում ու նատուրի չի դզում, Քաղմասում հետնա տենց, Քաղմասում վապշե չի դզում, Քաղմասում ու նատուրի չի դզում, ու նատուրի չի դզում, вообще что-то